Ժորժը, հետական անգամ, մեկ անգամ եւս, այն աշխատանքը, որ դուք անում եք այս օրերին, այն ինչ որ անում եք, սա նորից եմ կրկնում, պատմական գործ եք անում, աշխարհում շատ քիչ են եղել դեպքեր, երբ որ դավաճան իշխանության գործունեության արդյունքում մի ժողովուրդ պարտություն կրի նման մեծ կորուստներ ունենա ու դրանից հետո այս կարգի ոտքի կանգնի, ասի տեր հայրենիքի, սիրելի ժողով, այս տեր ասելով շատ հստակ, մեկ անգամ եւս, հերթական անգամ, ամբողջ աշխարհի հայ ժողովուրդը ցույց է տվել, որ ինքն է իր իրավունքների տերը եւ այս դավաճանների հետ ցանկացած պայմանավորվածություն առ ոչինչ չէ։ Այսօր դուք նաև ցույց տվեցիք, երբ եթե որևէ մեկը համարձակվի որևէ փաստաթուղթ ստորագրի, ինքը Հայաստան չի մտնելու։ Ուրան, Ժորժան, ուզում եմ առադառնալ մի քանի հարցերի, որ պատկերացնեք մեր շարժումը ինչ ծավալների է հասել ու ինչ արդյունքներ ունենք, դրա շատ լավ չափորոշիչը Թուրքիա կողմից բացահայտ աջակցությունը օրվա իշխանություններին։ Հայաստանի իշխանություններին օգնության է շտապել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլու, ով հայտարարել է, որ Հայաստանի ղեկավարությունը ներսից արմատական ուժերի, իսկ դրսից սփյուռքի ճնշման տակ է։ Այո, ճիշտ եք ասում, Հայաստանի իշխանությունը ժողովրդի կողմից ճնշման տակ է, սփյուռքը ոտքի է, Արցախը ոտքի է, իսկ ձեր գործընկերը Հայաստանում ներժված։ Թուրքիայի բացահայտ աջակցությունը օրվա իշխանությանը շատ բնական է, որովհետև հայտնվել է իշխանություն, ով հլու հնազանդ կատարում է թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները։ Հետևաբար մենք մտածում ենք, որ նոր աջակցություններ լինելու է իրենց կողմից, բայց հիասթափեցնեմ բոլորին, այլևս որևէ մեկը եւ որևէ կերպ Նիկոլին փրկել չի կարող, Նիկոլը այլևս չկա, Նիկոլ դու ոչինչ ես, դու ոչնչություն ես, այլևս դու չես կարող սպասարկել Հայաստանի եւ հայ ժողովրդի շահը, դու մի ճանապարհ ունես, պետք է գնաս եւ վերջ։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ամփոփեցին տեսահոլովակով մեր երեկվա իրականացրած աշխատանք, երեք շատ կարևոր երեք աշխատանք ենք արել։ Նախ Հայաստանում է Լիտվայի նախագահը, որ ամբողջ ծրագրի ընթացքում հետապնդվեց մեր արժանապատիվ քաղաքացիների կողմից, ուղերձը շատ հստակ է, այն մարդու հետ, ում հետ դուք հանդիպում եք, ինքը լեգիտիմ չէ։ Երեք Հայաստանում տեղեր ունենում մի կարևոր միջոցառում, ժողովրդավարությունը Հայաստանում թեմայով, սա խայտառակություն է, այս ժողովրդավարության թեմայով միջոցառում էր տեղի ունենում Երևանում, որտեղ թույլ չէին տալիս լրատվամիջոցներին կամ ընդդիմադիր գործիչներին լինել այդ սրահում, վարագույրների հետևում, ոստիկանական պատերի հետևում խոսում էին Հայաստանում ժողովրդավարության մասին, սա պարզապես ամոթ է, Հայաստանում
չկա ժողովրդավարություն, որովհետև ժողովրդավարության թշնամին հայտնվել է իշխանության գլխին։ Իսկ բոլոր նրանք, ովքեր սատարում են այս կերտ ժողովրդավարությունը, ուրեմն իրենք չեն դավանում այդ արժեքները։ Ես ուզում եմ անդրադառնալ 3 Եվրոմիության դեսպան Իկին Անդրեա Վիկտորինի հայտարարությանը։ Իկին դեսպանը ասել է հետևյալը. Այն ինչ ինձ համար ինձ հանգստացնում է Հայաստանում ատելության խոսքը, ես ցնցված եմ այն լեզվի պատճառով, որ օգտագործում է Հայաստանում նույնիսկ պետական հաստատություններում և ազգային ժողով։ Տիկին դեսպան, մենք ևս ցնցված ենք Հայաստանում ատելության մթնոլորտի, գոյություն ունեցող ատելության մթնոլորտից, բայց Հայաստանում ատելության մթնոլորտ ստեղծողը ունի կոնկրետ հասցը, որի անունն է Նիկոլ Բովայի Փաշինի։ Ուրեմն, երբ որ վարչապետի աթոռին հայտնված անձը ազգային ժողովում ասում են, թաթիկներդ կկտրեմ, կծեփեմ ասֆալտին, ծնոտդ կջարդեմ, ընտրարշավի ժամանակ մուրճը ձեռքին, վազում էր համայնքի ղեկավարների հետևից, ասում էր ընդդիմադիրներին կբռնեմ, կշինեմ, ձեզանից որևէ մեկը ձայն չէր անում, լռում էր։ Եվ այսօրվա այս իրավիճակի պատասխանատվությունը ինչ-որ կերպով կիսում եք նաև դու։ Հետևաբար, այո, Հայաստանում ատելության խոսքը պետք է վերանա, Հայաստանում պետք է լինի համերաշխություն, բայց դա պետք է լինի առանց Նիկոլ Հայաստանում, առանց Նիկոլ Հայաստան, սիրելի այրենակիցներ, բայց մեկ անգամ ևս հայտարարեմ, որ ժողովրդավարական ինստիտուտների կայացումը, իրական ժողովրդավարությունը և մեր երկրի իրական բարեփոխումները մեր համար առաջնահերթություն են և միջազգային գործընկերների հետ մենք ողջ ծավալով աշխատելու ենք ոչ թե կեղծ բարեփոխումների, այլ իրական ժողովրդավարություն ունենալու համար։ Սիրելի այրենակիցներ, մենք այսօր մեկ անգամ ևս ողջ աշխարհին փոխանցեցինք հայ ժողովրդի ուղերձը, իսկ ամենակարևորը նաև այս հարթակից հնչեցրեցինք մեր պատկերացումները իրական արժանապատիվ խաղաղություն հաստատելու և այն բոլոր կարմիր գծերն ու սկզբունքները, որ անհրաժեշտ է մեր ժողովրդին։ Ես կարծում եմ այսօր մենք մի շատ կարևոր գործ ևս արել ենք իլյուր ամբողջ աշխարհի, իլյուր նաև մեր ժողովրդի, որ ամբողջապես պատկերացնեն, թե մենք ինչ լուծումներ ենք պատկերացնում և որն է հայանպաստ իշխանության բերած առաջարկները և հայեցակարգը հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի։ Հարգելի այրենակիցներ, վաղը մեր անելիքների մասին, վաղը մենք երդ կամ հարահավաք չենք ունենալու, վաղը շարնակելու ենք նվիրել բովանդակային հարցերին, հրապարակում տեղի են ունենալու տարբեր թեմաներով քննարկումներ, որտեղ հրավիրված են լինելու քաղաքական գործիչներ, հանրային գործիչներ, վերլուծաբաններ, մասնակիցներ,
Ժամը 2-ին ես հրապարակում տեղի ունենալու քննարկում Հայաստանի արչեր կանգնած մարտահրավերները եւ ծությունները թեմայով, դրանից հետո տեղի են ունենալու այլ քննարկումներ, ժամը 6-ից տեղի ունենալու մշակութային ծրագիր, ժամը 8-ին կրկին տեղի ունենալու քննարկումներ։ Հրավիրում ենք բոլորին ներկա եղեք, մասնակցեք, տեսակետ եւ կարծիք մեր հայտնել։ Քիչ հետո ավելի մանրամասն ժամերով ծրագիրը կտարածենք։ Վաղը երեկոյան, սիրելի հայրենակիցներ, կհայտարենք 2 շաբթի օրվանից մեր ծրագրերի մասին, մեր պայքարը ամբողջ թափով, ամբողջ ունով շարունակվում է։ Ձեզ վստահեցնում եմ, որ անընդհատ մեզ միանում են նոր խմբեր, նոր մարդիկ, նոր հայրենակիցներ եւ նաեւ արդեն կան Սփյուռքից Հայաստան ժամանող բազմաթիվ հայրենասեր հայրենակիցներ, ովքեր գալիս եւ միանում են մեզ։ Եկեք ողջունենք բոլորին։ Վաղը նաև հույս ունեմ, որ Բրյուսելում մեր հայրենակիցները մոտիկից կողջունեն մեր հայրենադարձ իշխանություններին։ Սփյուռքը վաղը իր խոսքը ևս կասի ոնց որ նախորդ օրերին։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, վաղը ամբողջությամբ նվիրում ենք բովանդակային հարցերին, ունենք նախապատրաստական աշխատանքներ, մեր համար երբեք կիրակի գիշեր ցերեկ չկա, վաղը մեր համար ամբողջական լինելու է աշխատանքային օր, երեկոյան կհայտարենք 2, 3, 4 շաբթվա ծրագրերի մասին, առանց նահանջելու միակամ վճռական գնում ենք մինչև վերջ, մինչև վերջ, մինչև Արցախ Արմենիա էր ասում, հետո Ամաչեց ասել, եկեք ծափարեք։ Հայաստանը, սիրելի հայրենակիցներ, կիրակի օրակավեք շարնակ է լինել հրապարակում, հիմա կմոտենան ձեզ մեր պատգամավորները, գործիչները, ավելի մոտիկից կշպվենք, կլսենք ձեզ, կխոսենք, գնում ենք առաջ, ինչպես ասել են, հետքար չկա, նահանջ չկա, միություն, պայքար։